Բոլսո գեղարվեստից վարժարան Վարդան Մախոխյան մաս երկրորդ Վարդան Մախոխյանին իրավամբ անվանում են ծովի նկարիչ Արդարև ջրային ձևերի անխոնջ հետազոտողն է նա Ընդհանրապես չի նկարում ոչ նավ ոչ ծովապ ոչ նավահանգիստ ոչ էլ մարդու ներկայությունը հատկանշող որևէ նկարագեղ կամ ողբերգական տարրեր Ջրով ու քամով հագեցած նրա նկարներում տիրապետում է անասելի ամայության տպավորություն, այնքան դժնդակ, որքան անապատի տեսիլքը, այնքան ահալի, որքան երկու թշնամի բանակների մեջ թողնված ամայի տարածությունը, կամ թե ծարավի երկիրը, բայց արտասովոր մի բանաստեղծություն է հոսում այդ ալիքների մեջից. Հարկ չկա նկարիչ լինել գիտենալու համար, թե որքան համբերատարո խոր դիտողություններ, դեկորատիվ հասկացողություն, տեսողական հիշողություն և այլ ամեն կարգի խոչընդոտներ է ենթադրում մի այդպիսի զանգվածի ու միևնույն ժամանակ անչափելի տաժի ուսումնասիրությունը։ Այստեղ նկատելու սովորական կերպերը, հարմարեցումները, գեղարվեստական հնարքները օգուտ չունեն։ Վերոհիշյալ տողերով բնութագրվում է Մախոխյանի նկարչության օբյեկտիվ կուր ռեալիզմը։ Անվանի քննադատ Թիեբոսյուն ընդգծում է մեր բնանկարչի երկերում տիրող բնության խորհրդավոր մելամաղձությունը հետևյալ հարցու պատասխանի մեջ։ Ինչու է մեկուսանում այդքան դժնյա շեշտ ներկայացնող և գրեթե միշտ ողբերգական նկարագիր ցոլացնող տպավորությունների մեկնաբանման մեջ։ Բավական է նշմարած լինել արվեստագետի բուրըն կերպով արտահայտիչ դիմագծերը և նրա ակնարկի կայցը ըմբռնելու համար, որ նախասահմանված մի ներդաշնակություն կա նրա և բնության սանձազերծ ուժերի միջև։ Ողբերգականը նրա տաժն է, ուստի նա նրան արտահայտում է այնքան վեհությամբ, որքան խանդով։ Մախոխյանը զինված է նմանօրինակ պայքարի համար, և երբեք չենք տեսել մի ուրիշը, որ այս կարգի մոտիվներ նկարի այդքան մանրամասն, այդքան սարսրագին կերպով ճիշտ և այդքան կենդանի։ Ֆրանսիացի քննադատը սուբյեկտիվ պատճառներ փնտրելով Մախոխյանի նկարներում արտահայտված լիրիկական տխուր զգացմունքները բացատրում է միայն նրա անհատական խառնվածքով, առանց որոնելու նմանօրինակ հոգեկան դրամատուրգությանը ծնունդ տվող սոցիալական խոր պատճառները։ Մեզ հայտնի է, որ նկարչի այդ ներքին հոգեվիճակը արդյունք էր փոքր տարիքից նրա ապրած բացառապես դառն պայմանների, որոնց հետևանքով նա Թուրքիայում ականատես էր եղել ոչ միայն իր հայրենական տան քայքայման մտնտեսական գործանմանը, այլև իր բոլոր հայրենակիցների դեմ գործված արյունարբու խժդրություններին, նրանց առաջադիմական ձգտումների խափանմանը։ Իսկ Եվրոպայում որպես տարագիր նա ապրեց թափառականի դժվարին կյանքով ու կրեց իր վրա համաշխարհային առաջին պատերազմից առաջացած դժվարությունների հետևանքները։ Այդ բոլորը խոր հետք են թողել նրա զգայուն, ուղղամիտ և մարդասեր հոգու վրա։ Փարիզում Վարդան Մախոխյանը մասնակցեց նաև իր հայրենակից ընկերների կազմակերպած Անի միության 1927 և 1930 թվականների ցուցահանդեսներին։ Մախոխյանի վերջին առաքումները Փարիզի Նասիոնալ ընկերության սալոններին արժանավայել ընդունելություն չէին գտել, ըստ որում նրանց տեղ էր տրվել ցուցահանդեսի աննշան անկյուններում միայն։ Այդ սալոնների միջավայրում ահագին դեր է խաղում կողմնակցական կամ խտրականության ոգին։ Մախոխյանը շատ լավ գիտեր այդ։ Նա իր մի թղթակցությունում ուղված Փարիզաբնակ երիտասարդ մի ընկերոջ 1932 թվական հունվարի 31 գրել է.
Ներկայիս արվեստագետների աշխարհում լավագույն կտավներն իսկ կարող են մերժվել, եթե ժյուրիի անդամների շարքում բարեկամ չունեք, իսկ ընդունվելու դեպքում կարող են շատ վատ տեղ տալ ձեր գործերին, ինչ որ ավելի աննպաստ է։ Այս պայմաններում Մախուխյանը հետզհետե սկսեց տատանվել Նիցայից Փարիզ նկարներ ուղարկելու նպատակահարմարության հարցում։ Նյութական լայն միջոցներ չունենալով, ինչպես ինքն է հայտարարել վերոհիշել թղթակցություններում, զգուշանում էր, ապահովություն ձեռք չբերած, իզուր տեղը առաքման թանկ ծախսերի տակ ընկնել։ Իսկ ընդունվելու ապահովություն ունենալու համար անհրաժեշտ էր նույն սալոնների ընկերության անդամը լինել։ Նա դիմեց Փարիզի իր ընկերոջը, որը ժամանակին անուն հնած մի ֆրանսիացի քննադատի Արման Տայոյի միջոցով էր ուզում լուծում տալ այդ խնդրին, սակայն չկարողացավ։ Հաջողելու համար պետք էր, որ Մախուխյանն անձամբ Փարիզում գտնվեր և ազդեցիկ անձնավորությունների շրջանակ ստեղծեր։ Վարդան Մախուխյանը, պարզակեց և ուղամիտ մարդ, չկարողացավ դիվանագիտական ճկունության ցույց տալ և աչքարո դիրքերի հասնել Փարիզի միջավայրում։ Իվերջո նա խնդրեց ապրելու և գործելու համար հաստատվել Նիցայում, ուր նրա շորջը ստեղծվել էր ջերմ համակրանքի և գնահատության շրջանակ։ Իր բնանկարների և ծովանկարների համար անհատական ցուցահանդեսներ էր բացում, կամ իր գործերի նմուշները զետեղում էր Նիցայի աչքի ընկնող վաճառատների ցուցափեղկերում։ Այդ կերպով էր նա ապահովում իր ապրուստի համեստ պայմաններն ու դրանով էլ բավարարվում էր։ Իր կյանքի վերջին շրջանի ցուցադրումներից հիշվում է 1929 թվականի փետրվարին Սալ Բրեյայի սրահներում տեղի ունեցած խմբակցական մեծ ցուցահանդեսը։ Աչքի ընկնող տեղ էր տրվել նրա գործերին, որոնց մասին քաղաքի ֆրանսական թերթերն անվերապահ գովեստներ արձանագրեցին։ «La France de Nice» գրել է. «Հիները խռովահույս ալիքներին նվիրում էին հավերժահարսեր». Մախուխյանը նրանց նվիրում էր իր արվեստն ու երանգապնակը, մեզ մնում է միայն խոնարվել սույն բացարձակ վարպետության, մանրամասնության մեջ այս կատարելության առաջ։ Մախուխյանի անհատական կարևոր նկարահանդեսներից մեկը եղավ այն, որ կազմակերպվեց Նիցայում 1931-32 թվականների ձմռանը, Պալե դե լա Մեդիտերանեի շքեղ սրահներում։ Այնտեղ հնարավոր եղավ համախմբել վարպետի երկերից ավելի քան 50 ստեղծագործություն։ Դրանց մոտավորապես 1/3-ը պատկերում էր հյուսիսային շրջաններից վերցրած մեծ թվով ծովային ու մի քանի ցամաքային բնույթի տեսարաններ, իրենց արծաթափայլ, սառը խորհրդավորությամբ, իսկ մյուս գործերը պատկերում էին հարավային ծովափերի լուսավոր, գաղճ բնության ներշնչած բանաստեղծական մեղմ սարսուռները։ Իր վերջին ցուցահանդեսի արդիվ Փարիզի ընկերոջը գրած նամակում 14 փետրվարի 1936 թվականն հայտնում է. «Նոր նկարներից լուսանկարները չեմ հանել տված, ավելորդ ծաղկ է, զի այժմ, ինչպես գիտեք, գոյության պայմանները շատ դժվարացած են, մանավանդ գեղարվեստագետներու համար». Սույն թվականից 2 տարի առաջ մի այլ թղթակցության մեջ իրեն վերագրված մի ճամփորդության մասին խոսելով գրում է. «Գալով իմ տանի մարքա ճամփորդած լալուս, սխալ հասկացողություն եղած է, ես բավական Ատենայի վեր կաղյեղեն հեռացած չեմ, նախ ներկայիս ճամփորդությունները սուղ են և հետո առողջական վիճակսալ չի ներեր հեռուները երթալ, շուտ կհոգնեմ». Չարքաշ կյանքը թուլացրել էր նրա ֆիզիկական վիճակը և վերջին տարիներին Մախուխյանը հաճախ էր հիվանդանում։ 1933 թվականի մարտի 21-ին գրում էր Փարիզ իր բարեկամին. «Ձեր նամակը զիս անկողնուս մեջ կտավ, մոտ 3 ամիս էի վեր բավական տկար եմ, բժիշկները արգելած են ինձ ամեն աշխատություն, այս պատճառով քիչ մը ուշ կպատասխանեմ ձեր նամակին, տկարությունս է, գերհոգնածությունս, հույս ունիմ, որ հանգիստ ամառը անցնելով պիտի կարենամ գալ սալոնին համար, քանի մը լուրջ գործեր պատրաստել»։ Հակառակ իր ֆիզիկական վիճակի աստիճանական թուլացմանը,
Վարդան Մախոխյանը չեր ուզում ձերք քաշել ուղղակի բնական միջավայրից էտյուդներ կատարելու իր վաղեմի սովորությունից, նույնիսկ մթնոլորտային աննպաստ պայմանների դեպքում. 1933 թվականի դեկտեմբերի 19 թվակիրմի նամակում, որը գրել է Բոսոլեից Նիցայի շրջակայք, որ գտնվում էր ապակինման համար, նա հայտնում է. Ձեր նամակը ստացած եմ ժամանակին, ավելի կանող չկրտնալ պատասխանելուս պատճառն է լուրջ բրոնխիտը, որը ասկեմի ամիս առաջ ծովեզրը արած քանիմը էտյուտներուս վարձատրությունն է, այստեղ եկած եմ կլիման ավելի մեղմը լալուն պատճառով. Նմանօրինակ պայմանների հետևանք է, որ նա վաղաժամ իջնում է գերեզման 1937 թվականի փետրվարի 11-ին Նիցայում. Երևանի պետական պատկերասրահը Մախոխյանի ստեղծագործություններից ունի միայն 3 նկար. Պեյզաժ նկարված 1899 թվականին, ծովային տեսարան Նորվեգիայի ափերից վերցրած և մակընթացություն 1905 թվական. 19-րդ դարի բնանկարի մեծ ռահվիրա Կորոյի օրագրից քաղված մի խորհրդատություն ասում է. Արվեստի հայեցակետով գեղեցիկը ճշմարտությունն է, որ ցոլանում է այն տպավորության մեջ, որը ստացած ենք բնության տեսքից. Ճշմարտությունը մի մասն է արվեստին, զգացումը նրա լրացուցիչ մասը։ Սա վերաբերում է նաև Վարդան Մախոխյանին, որպես հայտնի բնանկարիչ, Մախոխյանի թողած ստեղծագործական ավանդը մեծ արժեք է ոչ միայն իր ռեալիստական պայծառ հաղորդականությամբ և կատարողական առաջնակարգ վարպետությամբ, այլ մանավանդ զուտ գեղարվեստական, լիրիկական զգացմունքների բարձրորակ վերարտադրման տեսակետից. Նրա նկարներում մատնանշված մելամաղձիկ տպավորությունները որևէ առնչություն չունեն հորետես հուսահատական տխրության հետ. Նրանք մեզ հաղորդում են ռեալ բնության խորհրդավոր շնչի ներկայությունն ու նրա հարաշարժ ձևափոխությունների բնական ու տպավորիչ ռիթմերը։ Վեմ ռադիոկայանի եթերում բնանկարի հայ վարպետներ հաղորդաշարներ։ Հնչյունային ռեժիսոր Ինես Սարխաչատրյան, տեքստը կազմեց և կարդաց Սարգիս Նաճարյանը։